Հայաստանի Հանրապետության անկախության 27-րդ տարեդարձի արդիվ մեր երկրի տարբեր բնակավայրերում անցկացվեցին տոնակատարություններ։ Տոնական Վարդենիսը վաղ առավոտից Երուսաղեմի մեջ էր։ Համայնքի Գառնիկ Կարապետյանի անվան զբոսայգում անկախության դիտակցումը աշնանային պայծառողն ու տրամադրող մթնոլորտը ոգևորության մի մեջ չափաբաժին էին ապահովել թե մեծերի, թե փոքրերի համար։ Տոնը շնորհավոր Հայաստան, ողջույն ու շնորհավորանքը միախառնված էին ամենուրեք։ Սիրելի Վարդենիսներ, մասնակիցներ, շնորհավորում եմ բոլորիս անկախության 27 տարեդարձի կապակցությամբ։ Ցանկանում եմ մեր հայ ժողովրդին խաղաղություն, ներքին և արտաքին քաղաքականության մեջ առաջխաղացումներ։ Բոլորիս բարձր տրամադրություն, շնորհավոր։ Մեր հայրենիքը այսօր անկախ է, դա բոլորիս ուրախությունն է, դա բոլորիս ձեռբերումն է։ Ուրախ եմ, որ համախմբված եւ միասին ենք բոլորս տոնում մեր երկրի անկախության տոնը։ Մեր պապերը, մեր մեծերը մեզ ժառանգել են անկախ հայրենիք, եւ մենք այսօր ապրում ենք ազատ անկախ Հայաստանում։ Շնորհավորում եմ բոլորիս եւ ասորություն եմ խնդրում հայցում բոլորիս համար, որ Աստված մեզ պահի անսասան մեր անկախ երկրում ապրելու, մեր երկիրը զարդարելու եւ մեր զավակներին զարդարելու համար։ Վարդենիսում տոնական տրամադրությունն ապահովեցին համայնքի կրթամշակութային հաստատությունների սաներն ու անատ կատարողները։ Սայգում օրը կրկնակի տոնական էր հատկապես փոքրիկների համար։ Այսօրվանից մանուկների համար կգործի մանկական ավտոդրոմ ծառայությունը, որի պաշտոնական բացման արարողությունը համընկել էր անկախության 27-ամյակի տոնակատարությանը։ Ծառայությունը կյանքի է կոչվել համայնքի ղեկավար Արամ Հարությունյանի նախաձեռնությամբ ու ջանքերով։
Զոնական միջոցառման ողջ ընթացքում գեղարվեստական կատարումներն ու բարեմաղթանքներն էին։ Անկախությունը ես եմ, դու ես և Հայաստանի Հանրապետության մյուս բոլոր քաղաքացիները, իսկ այն պահպանելու առաքելությունը բոլորինս է։ Անկախությունը արժեք է, գիտակցություն, որը պետք է ունենա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի։